գյուչը այսօրվա համար սիրելիներ, մեկ շաբաթ առաջ էր, որ մենք տոնեցին Քրիստոսի հրաշափառ ծնունդը, ասեմ, որ քրիստոնեական աշխարհի մեջի ամենակարևորագույն տոներից մեկը դա Քրիստոսի ծնունդն է, ինչի համար հիմա կփորձեմ փոքր ինչ Աստծո խոսքով ասեմ դրա իրականությունը, կարևորությունը և իսկությունը, ինչի համար էր դա շատ մեծ տոն։ Գրված այսպես Հռոմեացի թղթի մեջ, ասում է. Ամենքը մեղանչեցին, Աստծո փառքից պակասվեցան, ու ամեն մարդ գնաց իր սրտի ցանկության հետևից։ Երբ որ Աստված մարդուն ստեղծեց եդեմական պարտեզի մեջ, դնելով նպատակը մեկն էր, որ այդ մարդը հաղորդակցվի կենդանի շփում և հաղորդակցություն ունենա ամենակարողի հետ, բայց տեսնում ենք, որ մարդը ընկավ այդ վիճակից, պակասվեց, ու այստեղ մի հատ հետաքրքիր իրավիճակ է կայանում, որ մարդը ընկավ այդ հավիտենականությունից, բայց ճանապարհ էր պետք, ուղի էր պետք, միջոց էր պետք, որպեսզի մարդը նորից վերականգնվի, վերադառնա այդ սկզբունքներին։ Եվ Հովհաննես ավետարանը իր ավետարանի մեջ, Հովհաննես ավետարանի իր ավետարանի մեջ 10-րդ գլխի 10-րդ համարի մեջ այսպես է գրում. Գողը չէ գալիս, բայց միայն որ գողանա և սպանե և կորցնե։ Ես եկա, որ կյանք ունենան, և էլ ավելի ունենան։ Մեկ ուրիշ տեղ Սուրբ Գիրքն ասում է, երբ որ մենք մեր հանցանքների անօրինությունների մեջ մահացած էինք, ճիշտ ժամանակին Աստծո որդին եկավ աշխարհ։ Եվ ամսի 6-ի օրը ժողովուրդը միմյանց ողջունում են Քրիստոս ծնվավ և հայտնվեց, չէ՞, և պատասխանը մեզի ձեզի մեծ ավետիս, օրհնյալ է ծնունդը կամ օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Իրոք ամեն մեկիս կյանքի մեջ, մինչև չհայտնվի Հիսուս Քրիստոս, ոչ մեկս հույս չփայփայենք, որ կհասնենք երկնային արքայություն։ Քրիստոսը եկավ, ծնվեց, որպեսզի մենք կյանք ունենանք և ալ ավելին։ Նրա հայտնությունը ամենակարևորագույն հարցն է մարդ արածի համար, որ իր հոգու աշխարհի մեջ մարդը պիտի կարողանա այս հարցի լուծումը վերջնականապես տա և իրոք Քրիստոսը հայտնվի իր կյանքի մեջ։ Մինչև այդ հայտնությունը չեղնի, այստեղ գալ հոգու չունի։ Մինչև այդ հայտնությունը չեղնի, քո Սուրբ Գիրք կարդալը օգուտ չունի, եթե չկա այդ հայտնությունը Քրիստոսի, ինչի համար, ինչ է նշանակում Քրիստոսի հայտնություն։ Քրիստոսի հայտնություն նշանակում է նոր սկիզբ, նոր ընթացք, նոր ուղություն, նոր ճանապարհ։ Քրիստոսի հայտնությունը նշանակում է մերժել աշխարհ, մերժել անօրենությունը, մերժել ստությունը, մերժել անիրավությունը, պղծությունը և քայլել օրինական ճանապարով, այսինքն Աստծո խոսքի համաձայն։ Եթե դու կարդում ես, բայց այդ հայտնությունը չկա քո մեջ, դու աղոթում ես, բայց այդ Քրիստոսի հայտնությունը դեռևս չկա, ու Սատանան կհամոզի ինձ էլ, քեզ էլ, դե գիտես ինչ, գնացել ես պաշտամունքի, լսել ես Աստծո խոսքը, այո և ամեն ես ասել, ինչ որտեղ ուրախացել ես այդ խոսքի լսելով, որ ես ինչ լավ խոսքեր է, արժե իրոք այդպիսի ընթացք ունենալ, բայց երբ որ դուրս ես գալիս այստեղից, գնում քո տուն, երբ որ չկա այդ հայտնությունը Քրիստոսի, դու մոռանում ես այդ ամեն ինչը, դու նորից վերադառնում ես քո հին կյանքին, դու նորից վերադառնում ես քո սկզբունքներին և սկսում ես ապրել քո սկզբունքներով, ինչպես որ ապրել էիր։ Բայց երբ որ կա Քրիստոսի հայտնություն, Հովհաննեսը իր հայտնության գրքի մեջ գրում այսպես. «Զորությունից զորություն ես գնալու դու, սրբությունից սրբություն ես գնալու դու,
Այսինքն, երբ որ Քրիստոս հայտնվում է իմ ու քո կյանքի մեջ, մեր ներքնաշխարը, մեր առօրյան, մեր ընթացքը ամբողջությամբ փոփոխության է ենթարկվում։ Ինչպես եղբայրն ասավ, եթե դու տարիներ ի վեր գալիս ես, բայց քո կյանքի մեջ որոշ հարցեր դեռ լուծում չկա, լուծումը չի գտել, ուղղակի քո սրտին մխիթարությունն է, որ դու եկել ես պաշտամունքի։ Վերջերս ու գիրքը ասում է, որ շատերը պիտի ասեն Տեր, չէ որ քո անունով, չէ որ քո հետ, չէ որ քո առջև, բայց ինչ ասելու Տերը, ասելու է, ես ձեզ չեմ ճանաչում, թե որտեղից եք, ինչի համար, որովհետև թերև այդ մարդիկ կերել էին Քրիստոսի հետ, քայլել էին Քրիստոսի հետ, շփվել էին Քրիստոսի հետ, մեր պես եկել էին պաշտամունքների, լսել էին այդ խոսքը, բայց չկար այդ հայտնությունն իրանց կյանքի մեջ, նրանք չէին հավատում, որ կյանքը և ճշմարտությունը Քրիստոսի մեջ է, Աստծո խոսքի մեջ է, նրանց բացված չէր ճշմարտությունը, Դեմասը մի անձնավորություն էր, որը քայլել էր առաքյալների հետ, մի գուցե և Քրիստոսին էլ տեսել էր, չեմ կարող ասեմ, բայց նա որոշ բաներ տեսել էր իր աչքերով, հրաշքներ, նշաններ, զորություններ, բայց ինչ պատահեց, Քրիստոսի հայտնությունը նրա հոգու աշխարհի մեջ չկար, բացահայտ ասում եմ իրոք չկար, որովհետև եկավ ժամանակ և Պողոսը գրեց, Դեմասը սիրեց աշխարհը ու թողեց ու գնաց, բայց նույն Պողոսը ասում է, ինչը կբաժանի ինձ, նրան հայտնվել էր Քրիստոսի հետ հայտնությունը, կյանքի իսկությունը, դրա համար Պողոս ասում էր, աշխարհը ինձ համար խաչը ելած է, խաչված է, չկա, գոյություն չունի, ես էլ աշխարհի համար, երբ որ Քրիստոսի հայտնությունը գալիս է մարդու կյանքի մեջ, կարելի է ձևակերպել այսպես, աշխարհը ու այս աշխարհի վրայի կյանքը դառնում է անգույն, այսինքն մարդ էլ սրա մեջ իմաստ չի տենում, այլ ընդհակառակը իմաստավորվում է Աստծո խոսքի համահունջ ապրելը, սատանային ձեռք է տալիս, գիտեք մարդը տարիներ ի վեր ընդհուպ անգամ լինի եկեղեցու անդամ, տարիներ ի վեր հաճախի պաշտամունքների, բայց հանկարծ իր կյանքի մեջ այդ հայտնության, իսկությունը, իրականությունը տեղի չունենա, գիտեք ինչի, երբ որ այդ հայտնությունը գալիս է, մարդը հասկանում է, որ կյանքը ոչ թե այս ջրի մեջ է, մարդը հասկանում է, կյանքը ոչ թե փողի մեջ է, մարդը հասկանում է, ոչ թե կյանքը փառքի, դիրքի, ունեսվածքի մեջ է, այլ հասկանում է, որ այդ ամեն ինչ է ժամանակավոր է, այդ ամեն ինչը ունայնություն է, այդ ամեն ինչը մի օր մնալու է այստեղ, իսկ Սուրբ Գիրքն ասում է, և Աստծո կամքը կատարողը կմնա հավիտյան, այսինքն երբ որ դու ապրում ես միայն Քրիստոսով ու Քրիստոսի համար, այս կյանքը կարա ապրի այն մարդը, ով որ իրապես իր կյանքի մեջ եղել այդ հայտնությունը Քրիստոսի, եղել այդ իրական հանդիպումը Քրիստոսի հետ, շատերն ասում են, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, արդյոք այսօր իմ ու քո համար այդ հայտնությունը տեղի է ունեցել, սա իրականություն է եղել, մեր կյանքի մեջ դա կատարված փաստ է, թե ուղղակի լոխ խոսքեր է, որ մենք արտաբերում ենք, իրոք Քրիստոսի ծնունդը մեծ տոն է, մեծ տոն, որովհետև ասում է, ես եկա, որ կյանք ունենակ և ալավելին ունենակ, եթե չգար նա, մենք այսօր այդ կյանքից զրկված պիտի լինենք, եթե չգար նա, մենք մեր կարողություններով չենք կարող հասնենք այդ հավիտենականությանը, ես փառք եմ տալիս Տիրոջը, շնորհակալ եմ Աստծուն այս մեծ զոհաբերության համար, իրոք շատ մեծ զոհաբերություն էր, և որ Սուրբ Գիրքը նորից եմ ասեմ, գրված է, մենք մեր անօրենությունների ու հանցանքների մեջ մեռած ենք, ճիշտ ժամանակին հայտնվեց Քրիստոս,
ճիշտ ժամանակին եկավ եւ մեզ բերեց լույս։ Եվ գրված է Խավարում նստող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Այսօր այդ լույսը իմ ու քո կյանքի մեջ եկել է, թե չի եկել, սիրելիս։ Բերեք սատանայի այդ մտքերին տեղ չտանք, գաղափարներին, նրա ստերին հավանություն չտանք, չհամաձայնվենք, այո եւ ամեն ինչ ասենք նրա բերած ստերին։ Վերջ, այսօրվանից ես պիտի ունենամ նոր սկիզբ։ Այսօրվանից Տեր, ես ուզում եմ, որ իրապես քո հայտնությունը լինի իմ կյանքի մեջ, ես ուզում եմ հանդիպեմ քեզ, մինչև այդ հանդիպումը տեղի չունենա, սիրելիս, դու չես կարա փոփոխության ենթարկվես, դու կգաս ու կմնաս նույնը, թե ստեղ, թե դրսում։ Այս երկու ժամվա մեջ բոլորս էլ կարող ենք մեզ դրսևորել այնպես, իբր թե հանդիպել ենք Հիսուսին, բայց երբ որ գնում ենք մեր տները, մեր առօրյա ընթացքի մեջ, մեր առօրյա գործունեության մեջ, այ հենց այստեղ է երևում իրական հանդիպում տեղի է ունեցել, թե չէ։ Եթե չկա, իմ խնդրանքս ու կոչս նա է, որ իրապես բերեք խաված մարդիկ չլինենք, որ վերջի օրը գլխի կոր կանգնենք տիրոջ առաջ ու ասենք, գիտես ինչ Տեր, դե գնացի ամեն կիրակի ես պաշտամունքների գնում էի, դե գիտես եղբայրները երբ որ խոսում են Տեր, ես այո եւ ամեն էի ասում, բայց ինչ օգուտ, եթե քո կյանքի մեջ չկա այդ փոփոխությունը, դու կարաս համաձայնվես, ասես համաձայն եմ, բայց թույլ չտաս, որ այդ փոփոխությունը քո կյանքի մեջ իրականություն լինի։ Թող Տերը օգնի, սիրելիներ, այս տարին, որը սկսել ենք իրոք, ձգտենք Քրիստոսի հայտնությունը մեր կյանքի մեջ ունենալու, իրական հայտնություն, ոչ թե խոսքի, այլ կյանքի, ոչ թե խոսքով ասենք, որ իրոք մենք հանդիպել ենք Հիսուսին, ոչ թե խոսքով ասենք, որ այդ Քրիստոսը հայտնվել է մեր կյանքի մեջ, այլ մեր ապրածը ցույց տա վկայի ու ապացույցը լինի նրա, որ իրոք մենք հանդիպել ենք Հիսուսին։ Ավելցուկը տիրոջը պետք չի, տիրոջը պետք է թանգը։ Գիտեք, երբ որ մարդը հանդիպում է Հիսուսին, այս մարդը երբ որ հանդիպել է կյանքին, նա չի սպասում, դե ոչինչ, այսօր ժամանակ ունեմ, գնամ պաշտամունքի, եկու ժամանակ չունեմ, սուղա, գործերս խառնա, հետո կգնամ, չէ։ Տիրոջը այդպես պետք չի, իրական Հիսուսին հանդիպած մարդը միշտ ձգտում է առաջնայինը տիրոջը անի, նոր երկրորդականը իր համար, որովհետև այս մարդը հասկացել է, որ ինքը գնում է հանդիպման մեկի հետ, ինքը ծառայում է մեկին, ինքը անում է մեկի համար, ով որ իր փոխարեն խաչի վրա մահացել է, հասկանում եք, նա տարապել է իմ ու քո համար, այդ տարապանքին մենք էինք արժանի, բայց նա եկավ, բարձրացավ խաչին, տարապանք, նախատինք ու չարչարանքը կրեց, որ այսօր մենք ունենանք այդ հնարավորությունը դրանից ազատ լինելու և կյանքով ապրելու, կյանք ունենանք այստեղ և հանդերձյալի մեջ։ Թող Տերը օգնի, թող Տերը իրոք զորացնի, որ սկսած ինձանից ամեն մեկս այս տարվա մեջ ունենանք այս նպատակը։ Ու գիտեք, ասեմ մի բան, եթե մենք ունեցանք այս նպատակը ու մենք հասանք այդ նպատակին, երբ որ կգա դեկտեմբերյան, տարեվերջյան, ամփոփիչ, այսպես ասած, պաշտամունքը կամ ամփոփիչ օրը, մենք կտեսնենք, թե ինչ ձեռքբերումներ ենք ունեցել հոգևորապես։ Իսկ մարմնին ու նյութական ու ֆիզիկականը, ասեմ ձեզ, պիտի հետևեն այդ ամենին, պիտի հետևեն այդ ամենին, որովհետև կարևորագույնին ձգտողը, երկրորդականը ինքնստինքյան իրա կյանքի մեջ պիտի լինի։ Թող Տերը օգնի, բերեք կանգնենք ոտքի, աղոթքով գանք տիրոջ առաջ, խնդրենք, որ իրոք Աստված օգնի մեզ, որ ամեն մեկս խորը մի հատ ուշադրություն դարձնենք մեր ներքնաշխարի մեջ, եթե դեռևս հանդիպում չկա կայացած Քրիստոսի հետ, այսօր այդ օրն է, մենք գնանք այդ ուղությամբ, մեր որոշումը լինի սա, Տեր, մենք ուզում ենք, որ քո հայտնությունը լինի մեր կյանքի մեջ,
դու հայտնվի մեր մեջ, անկախ ամեն ինչից։